Փող ա պետք, ժողովուրդ ջան։ Վրաս փող ա պետք, օգնեք։ Օգնեք, մի կին կա, շատ վատ վիճակում ա հայտնվել, իրան պետք ա բնակարան գնենք։ Խնդրում եմ, էլի օգնեք, ինչ կնեմ։ Չունի, ժողովուրդ, չունի, ձեռը մի կոպեկ չկա։ Իրոք, իրոք չկավոր կին ա, էլի, ոչ մի բան չունի։ Մի հատ տուն ուներ, էդ էլ ձեռից առել են։ Մի հատ խնդրում եմ, նայեք, ինչ վատ վիճակում են հայտնվել էս մարդիկ։ Էս կինը մասնավորապես ինչքան վատ վիճակում ա հայտնվել։ Նայեք էս տեսանյութը ու հասկացեք, որ պետք ա էլի նայեք։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ինչպես արդեն հայտարարել էի, իմ և վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամուսնությունը ավարտվել է, թեև որոշակի խառնաշփոթ առաջացավ, պայմանավորված այն հանգամանքով, որ ես նշել էի քաղաքացիական ամուսնությունը, իսկ ես նշել էի այդպես, որովհետև մենք այլ ամուսնություն չունենք։ Այսօր, փետրվարի 25-ին, ես լքում եմ կառավարական առանձնատունը, բայց քանի որ շատ սպասելի է, որ առաջիկայում տաքսիստներ, տաքսու վարորդները, տարբեր անհայտ անձինք տրանսպորտներում վստահաբար տարբեր տեղեկատվություն կտարածեն իմ մասին, մասնավորապես թե ոնց եմ ես այս տունը վերցրել հիմքից և հետս տարել, անհրաժեշտ եմ համարում մի քանի փաստ անձամբ ձեզ տեղյակ պահել։ Փաստ առաջին, ես տուն չունեմ, այն տունը, որ վարկով գնվել է, դեռ շենքը կառուցման ճանապարհին է, հետևաբար ես տեղափոխվում եմ վարձակալած բնակարան։ Այն պարագայում, եթե ասեն դոլարային միլիոնատեր եմ, հաշիվներ ունեմ դոլարային, օֆշորային գոտիներում, չգիտեմ, դղյակներ և այլն, և այլն, հարկ եմ համարում ասել, որ իմ հաշվեհամարին կա գումար տան վաճառքից մնացած, թիվը չեմ հիշում, որովհետև երբեք չեմ հետաքրքրվում, որից ծախսվել է անձնական նպատակներով ինչ-որ գումար, իմ քարտին կա գումար Իմ քայլը հիմնադրամի աշխատավարձից և եկամտային հարկի վերադարձից կուտակված գումար, դա հիշում եմ, որովհետև ամեն անգամ բացելիս երևում է 5 միլիոն դրամ։ Կարծում եմ, ինձ բավարար է ապրելու համար։ Ես չունեմ մեքենա, բնականաբար ես չեմ ունենա պետական պահպանություն, այնպես որ եթե Երևանի փողոցներում ինձ տեսնեք միայնակ քայլելիս, խնդրում եմ չզարմանաք և խնդրում եմ նաև չվիրավորեք, որովհետև անցած մոտ 8 տարվա ընթացքում և բավարար չափով վիրավորանք լսել եմ։ Ես ցանկություն ունեմ շարունակել աշխատել որպես Իմ քայլը հիմնադրամի գործադիր տնօրեն, որովհետև դա վարքի աշխատանք է, ինչը ինձ շատ պետք է, բայց կարծում եմ, որ միայն իմ ցանկությունը թերևս բավարար չէ սրա համար, և բացի այդ, դատելով երեկվա հակակոռուպցիոն կոմիտեի և լրագրողի միջև տեղի ունեցած հարց ու պատասխանից, չի բացառվում, որ ես քրեական պատասխանության ենթարկվեմ որպես Իմ քայլը հիմնադրամի գործադիր տնօրեն, կյանքը գուցե և հնարավոր է այդպիսի զարգացում, ինչ արած, կապրենք, կտեսնենք։ Անհրաժեշտ եմ համարում նաև ձեզ ցուցադրել այս զարդերը, որոնք արարողակարգային նվերներ են այս տարիների ընթացքում ինձ տրված, որոնք Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի որոշմամբ իրենցից կոռուպցիոն վտանգ չեն ներկայացրել և թերևս մի 7 ամիս առաջ հանձնվել են ինձ, սրանցից ոմանք կրել եմ, ոմանք նույնիսկ չեմ կրել, բնականաբար ես այս բոլոր նվերները, զարդերը և այս հագուստը, որոնք նույնպես կարծում եմ բավականին թանկարժեք են, հանձնում եմ պետությանը։ Սիրելի ժողովուրդ, այս տուփերի մեջ անձնական հագուստը և անձնական հիգիենայի պարագաները, ուրիշ բացարձակապես ոչինչ։ Բայց քանի որ ինչ որ իմաստով կարծես հրաժեշտի տեսանյութ է ստացվում, մի բան կա, որի մասին ուզում եմ ձեզ հատուկ ասել։ Խոսքը վերաբերվում է անցած 8 տարիների ընթացքում որպես վարչապետի տիկին իմ տարբեր հարթակներում ներկայացած կերպարներին, որոնց հետ կապված հսկայական աժիոտաժ է եղել, քննադատություն և այլն։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այս ամբողջ ընթացքում զգեստապահարան ձևավորելու և այլնի համար ես չեմ ունեցել գումար, զրո գումար է, զրո բյուջե է եղել, և ես այս տարիների ընթացքում բառից բուն իմաստով աճպարարություն եմ արել տարբեր հարթակներում տարբեր կերպ ներկայանալու համար, և եթե ինչ-որ կերպարներ հուսահատեցրել են կամ վրդովեցրել են, կներեք իհարկե, ես ուզում եմ նորից առիթից օգտվելով հազարերորդ անգամ շնորհակալություն հայտնել այն դիզայներներին, ովքեր ինձ օգնել են այս իրավիճակից ինչ-որ ձևով դուրս գալ և համագործակցել են, իսկ համագործակցությունը եղել է հետևյալ կերպ. նրանք ինձ տարբեր միջոցառումների համար կամ կարել են, կամ ունեցած իրենց հագուստից տվել են հագուստ, ես կրել եմ և վերադարձրել եմ իրենց, ինչի համար անչափ շնորհակալ եմ այդ ջանքի և աշխատանքի համար և նորից ներողություն եմ խնդրում նրանց մեծապես հարվածի դնելով, պայմանավորված իմ կերպարով և այլն։ Այսպեսով, stay tuned, մինչ նոր հանդիպում, չեմ ուզում ասել սիրում եմ բոլորիդ, որովհետև իմ կարծիքով սերը մի բան է, որը ոչ թե պետք է ասել, այլ պետք է գործողությունով ցույց տալ, հոգատարությամբ, այն խնամքով, որ ուղղվում է սիրած էակին։ Ես կարծում եմ, որ այս մոտ 8 տարիների ընթացքում իմ գործողություններով համենայն դեպս դրանց հիմքում միայն եղել է սերը և հոգատարությունը ձեր և պետության հանդեպ։ Աստված պահապան բոլորին, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Տեսաք, ժողովուրդ ջան, Սմարթը 8 տարի վարչապետի կին ա եղել, բայց այսօր անտեր հելավ ընկավ դուրս։ Սրտից հեչ չնստավ, իրոք։ Արա լավ, неужели 8 տարի աշխատավ տիկին Աննա, մի հատ տուն ինչ էր, չկարողացաք մի հատ տուն առնեիք, այ մարդ։ Իրոք էլի ինչ ազնիվ էին, ես էլ մեղադրում էի, ասում էի, օ, տեսաք չէ, ժողովուրդ ջան, արա, տուն չունիս քեզ խեղճ կինը։ Վեշերն էլ հավաքել է, հելա։ Ուր պիտի էդա հեզ ցրտին, Էս անձրևին։ Այդ խեղճը էս ցրտին ո՞ւր ա գնալու, հա։ Տիկին Աննա, բա ո՞ւր պիտի գնաք էս անձրևին, բան։ Անի գցին դուրս, հա, տնից վերջը։ Լուրջ ա, ինչ պիտի անի։ Արա ես նոր, բա խի շուտ չէիք ասում, որ փող չեք ունեցել, շորերը պրոկատով եք վերցրել, հələ նայեք ինչ խնայող կին ա։ Մի անգամ հագնելու համար այդ մարդը չի առել, պրոկատով ա վերցրել։ Էս ինչ լավ մարդ է, էս ինչ լավ։ Բայց իրոք էլի ժողովուրդ, փող հավաքեք, մի հատ տուն առնենք, վերջի վերջո։ Արա այն նախկինները, արա այդքան թալնել են, կերել են, այդքան տներ են առել, էս խեղճեր, արա։ 8 տարի վարչապետի կինը աշխատե, մի հատ տուն չունի, մի հատ տուն։ 5 միլիոն դրամ փող ա հաշվին, դրանով պիտի յոլա գնա։ 5 միլիոնով ի՞նչ պիտի անի։ 5 միլիոնով էս խեղճ կինը ո՞ւր պիտի գնա, ժողովուրդ։ Լավ, այդքան իրանք ձեր համար այդքան ձեզ սիրում ա, այդքան արել ա։ Պրոստը մտածում եմ ինչ արիք, էլի, էս 7 տարվա, 8 տարվա մեջ, որ ասում ես, ես իմ սերը գործողություններով եմ ապացուցել։ Օրինակ, ինչ ես արել, տիկին Աննա, ասենք, դիա հերթարանների դիմաց որ հերթ էիք կանգնեցրել, էդ էր սիրո նշանը։ Լավ, մի հատ հարց տանք, ինչ փոխվավ, էլի 18 թվին ձեզ սաղ սիրում էին, ասում ես, բայց 7 տարի ա ինձ այնքան եք հալածել, որ խի էլի է ժողովուրդը ձեզ սկսեց հալածել, այդքան մարդիկ սիրում էին, նվիրվել էին, օգնում էին, ինչ եղավ, որ սկսեցին ձեզ հալածել, հա, ինչ եղավ, էլի։ Կարող է ժողովուրդն ա մեղավոր, կարող ա, որ իրանց երեխեքին սպանել էիք, պիտի ասեին, դե լավ, դե հիմա, լավ, դե երեխա էր էլի, մի հատ էսյան, մի հատ էնյան, պիտի գային ասեին, արեք ձեր ցավը տանեմ, հա։ Ուզում եմ պրոստը իրոք անկեղծ հասկանանք, պրոբլեմը ձեր մեջ ա եղել, թե ժողովրդի մեջ ա, որ ձեզ սկսին այտենց ատել, չսիրել, չընդունել։ Հա, բաներ, ուղղակի մի արեք։ Սուսուփուս ձեր վեշերը հավաքեք, ճիշտ եք, ճիշտ եք։ Հավաքվեք, քիչ-քիչ ձեր վեշերը, սաղը հավաքեք։ Ձեր գնալու ժամանակն եկել ա։ Դուք նաև գնալուց բացի պետք ա պատասխան տաք մարդկանց հարյուր հազարավոր նվիրյալ քաղաքացիների խաբելու և դավաճանելու համար։ Ինչու խաբեցիք և դավաճանեցիք, պատմեք, պատմեք։ Ի լուր ամբողջ աշխարհի, հայ ժողովրդի պատմեք, ինչու դավաճանեցիք։